քանի որ այստեղ մեր մենք սկզբունք ենք ընդունել, որ մեզ համար մեր կալանքի ենթարկված կամ բերման ենթարկված մեր տղաները կամ աղջիկները մեզ համար պարզ վիճակագրություն չեն, այլ կենթանի անուններ են, ապրող, տեսանելի, մեր միջից են, դրա համար սկզբունք ենք որտեգրել, որ յուրաքանչյուրին անուն այստեղ ներկայացվի։ Մենք չենք կարող պարզ վիճակագրությամբ առաջ գնալ, մեզ համար մարդը ամենակարևոր արժեքն է։ Ես միշտ ասել եմ եւ ասում, դա մեծ պատկերի մեջ եմ ասում, ոչ թե մարդու կյանքը, ոչ թե արժեքը, այլ մարդու կյանքը պարգևը, անհատը։ Սրա վրա չեմ ուզում խոափիլիսոփայական իմ պատկերացումներն ու մտածումներն ասել, բայց այդ կյանքը արժեքը ստանում հավաքականության մեջ։ Առանց համայնքի, հավաքականության, պետության, եկեղեցու, առանց համայնքի, մի խոսքով, մարդը միայնակ ոչ մի արժեք չունի։ Խորքում այդպես է ինքը, բայց պարգևը, աստվածային պարգևը։ Եվ հետևաբար մեր միջից յուրաքանչյուրին, այս համայնքի միջից, այս մեծ համայնքի միջից յուրաքանչյուրին պատճառված ցավն ու վնասը պետք է դառնա բոլորինը։ Եվ այդ պատճառով եմ ասում, որ այստեղ մենք վիճակագրություն չենք անելու երբեք, այլ հակառակը, մարդիկ դեմքով, դիմագծով, անունով, ազգանունով պետք է ներկայացված լինեն։ Այդ վիճակագրության ողբերգությունն է, որ մինչև այսօր մենք մեր նահատակ տղաների թիվը չունենք, անհայտ կորածների մասին ոչ մի տեղեկություն չունենք, նույնիսկ գերիների մասին չունենք տեղեկություն։ Եվ վերջի այս ամբողջ ժամանակում սահմանային, այդ կարող եմ ասել փոքրիկ պատերազմների ժամանակ զոհված կամ վիրավորված մեր տղաների ոչ անունը գիտենք, ոչ էլ թիվը ունենք։ Եվ սա ձախողում է նշանակում պետության համար, որ իր քաղաքացիներին, այն մարդկանց հատկապես, ովքեր հենց պետության և այդ ժողովրդի շահերը պաշտպանելու ինքնությունը, իրավունքները, գոյությունը պաշտպանելու համար են իրենց կյանքը ընծայել, մենք ոչ միայն պետք է այդ թիվն ու անունը իմանանք, այլև պանծացնենք այդ մարդկանց, ոչ միայն հիշատակ, այլ նաև անունը։ Եվ մեկ ու կես ամիս առաջ, երբ նորը սկսել էինք այս մեր երթը, այդ ժամանակ, գիտեք, երկրապահ կամավոր տեղի նոյեմբերյանի սադրեցին, և այդ սադրանքի հետևանքով այսօր կալանքի տակ են գտնվում մեր 5 երիտասարդներ նոյեմբերյանի շրջանից, ուզում եմ, որ իրենց ողջունենք, և մեր Վահագնը Մաքսուդյան, Հովանեսը Ղուկասյան, Արմենը Ալավերդյան, Քաջիկը Անանյան և Վահեն Անանյան։ Իրենք կալանքի մեջ են, անհիմն ուղակի, վերցրել են այդ սադրանքին արձագանքելու համար, մարդկանց կալանավորել են, հիմա իրենք կալանքի մեջ են, բայց ինչպես միշտ ասել եմ, հետո իրենք մեզնից պատասխան պետք է պահանջեն, թե մենք էդ ինչ են կարել, որ չեն կալանավորվել կամ բերման ենթարկվել։ Այնպես որ ուզեցի անպայման այս անունները հնչեցնել այս հրապարակում, և այո, նաև ուզում եմ վերստին Լեո Նիկոլյանին, ֆրանսայի լրագրողին մեր ողջույնները հղել, Լեոին վերստին խնդրել մեկ անգամ, ուղակի հեռակապով խնդրել եմ, նորից եմ խնդրում այդ հացադուլը դադարեցնել, Լեոն գտնվում է Զվարթնոց օդանավակայանի սահմանից մյուս կողմ, չի մտել, չեն թողել մտնելու Հայաստան, անհիմն պատճառը չկա, և Լեոն որոշել է հացադուլ հայտարել, մեր աջակցությունը, զորակցությունը Լեոյի, և նաև ուղակի հիմա հրապարակային ասում եմ, երևի թե ազգային անվտանգության ծառայությանը, որ թույլ տան գնալու Լեոին հանդիպելու, որտեղ սահման պիտի անցնենք, Լեոին հանդիպելու և նաև փորձելու իրեն
համոզել, որ հացադուլը դադարեցնի եւ գոնե այս փուլում վերադառնա Փարիզ, հետո ավելի կազդուրված նոր կերպով վերադառնա Հայաստան։ Ես այսպես հրապարակային պաշտոնապես դիմում եմ, հնարավոր է, եթե հնարավոր է կատարել այդ գործողությունը, մեզ տեղեկացնե եւ մենք գնանք հանդիպենք Լևին։ Շնորհակալություն։ Հիմա ես որպես էլ չբարձանամ բեմ, պիտի Գառնիկ Դանելյանին մեր պատգամավորին եմ հրավիրում, որից հետո մեր մյուս ընկերը Սուրենը Պետրոսյան կբարձրանան մի քանի խոսքով, նաև այսօրվա մասին կխոսեմ, բայց Գառնիկ այսօր Կիրանցի մասին կխոսի ձեզ, ուղղակի ոչ թե մամուլից լրատվությունից, այլ տեղում գտնվածներով, ասեցի լավ արդեն։